Թողեք անցնեմ։ Տիկի, խնդրում եմ, դիպընթեք, տիկին։ Բայց ես չեմ կարող խախտել խոստովանության գաղտնիքը։ Իմ հայրը փորձեց փրկել նրան։ Դու երբեք չես գտնի որդուդ, նա կորել է ընդմիշտ։ Ես խոսել եմ բժիշկների հետ, ասում են, որ այսօր շատ որոշիչ օր է լինելու քո բուժման համար, շատ որոշիչ է։ Այսօր? Հա։ Ինչու հենց այսօր, ինչ է եղել։ Եթե ցանկ զոհաբերեցու է համարում։ Ինչ է եղել։ 6 ամսական երեխա է, նրան լքել են զբոսայգում, բայց շատ թույլ է։ Աստվածիմ, արի գնանք։ Բաց մի թողեք սիրո հաղթանակ հեռուստասերիալի վերջին մասերը երկուշաբթի զուրփաթ ժամը 17:50-ին Ֆորտունայի եթերում։